Սելյայի նակիցներ, նկատել եք, չէ՞, մասիս ամենասիրուն երբա երևում։ Անձրևից հետո, երբ փոշին նստում է, մասիս իր բիբլիական գեղեցկությամբ է երևում։ Այս անձրևը փոշին կնստացնի ու երկիրը էլ իր բիբլիական փառքը կգտնի։ Նենց որ մի քիչ դժվարություններ առաջացնում, բայց վերջը լավ կլինի։ Սելյայի նակիցներ, ժողովրդական խոսք կա, մարդ եթե տաղանդավոր է, տաղանդավոր է ամեն ինչում։ Նմանապես, եթե մարդ անտաղանդ է, անտաղանդ է ամեն ինչում։ Կառավարությունը, որը ձախողել է երկրի պաշտպանությունը, արտաքին հարաբերությունները, չի կարող հաջողել տնտեսական քաղաքականության մեջ։ Իսկ հասկանալու համար, թե ինչ վիճակում է մեր տնտեսությունը, բավարար է մտնել որևէ տնտեսական խանութ, նայել ապրանքների գներին ու ժողովրդի գնումներին։ Գներն ահռելի աճ են արձանագրել։ Ձեթը, որը տարի-տարի ու կես առաջ 700-750 դրամ էր, հիմա 1000-1200 դրամ էր։ Կարաքը 4000 դրամից դարել է 5000, մի լիտր կաթը 400-ից 500 դրամ է դարել։ Այս սարսափելի գնաճի պայմաններում մարդիկ իրենց համես եկամուտներով գնում են կամ միայն այն, ինչ վաճառվում է ակցիայով, կամ այն, առանց ինչի ապրել ուղղակի հնարավոր չի։ Որքան էլ կառավարությունը ինչ որ անհասկանալի մանիպուլյացիաներով փորձի ներկայացնի, թե Շվեյցարիայից մի քիչ ենք վատ ապրում, մարդկանց կենսամակարդակի անկումը լրիվ այլ բան է փաստում։ Բայց քանի որ այս կառավարությունը թվեր է մեր աչքը մտցնում երկնքից ընկած, թույլ տվեք, ես էլ թվերով ներկայացնեմ Նիկոլիի տնտեսական հրաշքը։ Բայց մինչև բուն նյութիս անցնելը, դիում եմ ֆինանսների նախարարին։ Պարոն նախարար, գոնե մի քիչ մասնագիտական պարկեշտություն ունեցեք։ Երբ ասում եք, որ 2021 թվականին արձանագրած 5-7% տնտեսական աճը ավելի էր, քան թե տարվա սկզբին նախատեսած 3.5%-ը, ինչու չեք ասում, որ տարվա կեսին վերանայել էիք ձեր կանխատեսումը, դարձել էիք 6.5%։ Ցանկացած կատարողական հաշվարկում է ճշտված վերանայված պլանի նկատմամբ։ Դուք չգիտեք դա։ Շատ լավ գիտեք, շատ լավ գիտեք, բայց թաքցնում եք, որ կառավարությունը, եւ ցույց չեք տալիս, որ կառավարությունը չի ապահովել իր առաջ դրված պլանային ցուցանիշը։ Նաև չեք ասում, որ 21 թվականին Հայաստանի տնտեսական աճը ավելի ցած էր, քան համաշխարհային տնտեսական միջինը եւ համադրելի երկրների տնտեսական միջինը։ Չեք ասում, որ 21 թվականի այդ հրաշք աճով մենք չենք եկել նույնիսկ 2019 թվականի տնտեսական մակարդակին։ Փորձենք հասկանանք, ինչ է իրենից ներկայացնում հեղափոխական տնտեսությունը։ Մեր տնտեսության ներքին համախառն արդյունքի 53%-ը առևտուրն ու ծառայություններն են։ Որ առևտուրն աճել է, հասկանալի է, գները թանկել են, մարդիկ ավելի շատ փող են վճարում, ցույց են տալիս, թե տնտեսությունը աճեց։ Շատ ավելի հետաքրքիր է ծառայություններն են։ Այդ ծառայությունների թերևս ամենամեծ մասը շահումով խաղերն են։ Ժողովրդի լեզով ասած, գումարը։ Ժողովուրդը դարձել է գումարբաս։ Այս հեղափոխական իշխանությունների օրոք մարդկանց խոստացել էին երջանկություն, բայց նսասել են գումարի ասեղին։ Իրենց իսկ գնահատականներով գումարի ծավալը 4 տրիլիոն դրամի կարգի է, համարյա կրկնակի ավել, քան թե բյուջեի եկամտային մասը։ Մտում ես մետրո, գումարի ռեկլամ։ Փորձում ես ինտերնետով ինչ որ մի բան կարդաս, գումարի ռեկլամ։ Հերուստացույց ես միացնում, գումարի ռեկլամ։ Երջանիկ մարդը գումարի չի խաղա։ Դժբախտացել եք ժողովրդին, գումար են խաղում։ Գումար բազությունը նոր Հայաստանի այցեքարտը դարձրեցին։ Մարդկանց ստիպեցին մտածել ոչ թե աշխատելու մասին, այլ փող կպցնելու մասին։ Սաս վարած տնտեսական քաղաքականության արդյունքում տասնյակ հազարավոր քաղաքացիներ, ովքեր քրտինքով հաց էին վաստակում, հիմա մենակ էտա,
Vivaro, Ajarabet, չգիտեմելի եսիմ ինչ։ Ասում էին Հայաստան ագրարային երկրից պետք է դառնա զարգացած արդյունաբերություն ունեցող երկիր։ Դարձավ արդյունաբերությունը ներառյալ էներգետիկան, մեր համախառն ներքին արդյունքի ընդամենը 20%-ն են կազմում։ Սա մոտ կես արդյունաբերությունն են, էլեկտրամատակարարումը, գազամատակարարումը, կոյուղին եւ այլն։ Բուն մշակող արդյունաբերությունը կազմում է ներքին համախառն արդյունքի ընդամենը 11.3%-ը։ Եվ այս բնակավարի աճը կազմել է ընդամենը 3.3%։ Կառավարությունը չէր ուզում, որ Հայաստանը լինի ագրարային երկիր, ու դրա համար նպատակամղված սկսեցին քանդել գյուղատնտեսությունը։ Գյուղատնտեսությունը շահունակական անկման մեջ է։ 2021-20-ի համեմատ գյուղատնտեսությունը կրճատվեց 1.5%-ով։ 2022-ի առաջին եռամսյակում, համեմատած 21-ի առաջին եռամսյակի հետ, կրճատումը կազմեց արդեն 5.4%։ Բուսաբուծությունը, հացը, կարտոֆիլը, լոլիկը, բանջարեղենը նվազեց համարյա 25%-ով։ Այլ արդյունք էիք ուզում։ Մարդիկ գանանացանը չեն սուբսիդավորում, քանի որ մեջբերում են։ Գանանացանի արդյունավետությունը ցածր է։ Փոխային մտածեն, ինչպես բարձրացնել արդյունավետությունը, ընդհանրապես որոշեցին գանանացանի վրա խաչ քաշել։ Հիմա կասեք, լավ, բայց երկրում գումարից բացի ուրիշ որևէ բան չի աճում։ Աճում է պետական պարտքը։ Պետական պարտքը շուտով կհատի 5 միլիարդ դոլարի շեմը։ Երկիրը թաղվել է պարտքի մեջ։ Սխալվեք, այս նոր ներգրաված պարտքը թիրախային վարկեր չեն։ Սրանք բյուջետային աջակցության վարկեր են։ Բացում եք բյուջեն լավ վիճակում, այդե բյուջեն լավ վիճակում, ինչի՞ է բյուջետային աջակցության վարկեր վերցնում։ Բյուջեն փող չկա, պարտք են անում։ Հերիք չի, բոլորիս նոր պարտքի մեջ են թաղում, դեռ մի բան էլ հպարտանում են դրանով։ Կասեմ, լավ, վիճակը հասկացանք, իսկ ինչ պետք է արվի։ Պետությունը пассив կարգավորողից պետք է դառնա ակտիվ խթանող։ Տնտեսության ակտիվ խթանողի դեր պիտի ստանձնի։ Մեխանիզմները շատ են, շատ չմարամասեմ դրանց վրա։ Առողջության դեպքում կարելի է ստեղծել պետական ձեռնարկություններ։ Սուտ են այն պնդումները, թե պետությունը ավելի վատ կառավարիչ է, քան թե մասնավորը։ Բազմաթիվ հակառակապացող օրինակներ կարող են բերել։ Կարելի հետո այդ պետական ձեռնարկությունները, որոնք տնտեսության լոկոմոտիվ են, հետո ինչ-որ մի բան մասնավորեցնել։ Բայց հասկանանք, որ պետությունը պետք է խրախուսի տեղական արտադրողին։ Ժողովուրդ 450 դրամանոց դոլարով եւ 25% բազային տոկոսադրուքով տնտեսությունը չի աճելու, թվերն են դա ցույց տալի։ Վերջապես, ոչ ոք չի կարող մեզ արգելել պետական գնումներում հայկական ընկերություններին արտոնություն տալ։ Ամերիկացիք ոնց էին ասում։ Գնեք արտադրանք, ամերիկյան արտադրանքը, աշխատանքի ընդունեք ամերիկացուն։ Մեր տնտեսությունը շատ ավելի վատ վիճակում է։ Հետևաբար մենք դա պետք է կիրառենք։ Եվ վերջապես մի քանիսկ խոսք գյուղատնտեսության մասին։ Պետական գյուղատնտեսական քաղաքականությունը ըստ իս 3 նպատակ պետք է հետապնդի։ Գյուղատնտեսությամբ զբաղվողների եկամտի աճ, պայնային անվտանգության ապահովում, տարածքային զարգացում եւ կենսակերպի պահպանում։ Իսկ դրա համար պետք է ակտիվ գյուղատնտեսական քաղաքականություն վարել, այլ ոչ թե հազար անգամ հիշեցնելուց հետո վերջը մարդկանց թանկ սելիտրա ապահովել։ Վաղը, որ լոլիկը դառնա 1000 դրամ, չզարմանաք, այսօր դիզելային վառելիքը սալարկեն 650 դրամ արժին։ Այսօր չզարմանաք, որ աշխարհի ծերից բերած անանասը կիսախաք եւ արդեն կիսանեխած ավելի հասանելի լինի, քան թե լոլիկը։ Լուծումներ շատ կան, բայց այդ լուծումներին անցնելու համար հիմնական խոչընդոտը պետք է վերացվի։ Պետք է վերացվի, պետք է հեռանա այս ձախող կառավարությունը, պետք է ունենանք առանց Նիկոլ Հայաստան, որ հետո կերծենք մեր բարեկեցիկ, ուժեղ, հպարտ, հզոր եւ խաղաղ Հայաստանը։
Ուստի առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, իսկ անձևը եկիս կմաքրի այդ կեղտն ու փոշին, եւ վերջապես կունենանք մաքուր Հայաստան։